Es observar por mí, Padre Santo. Seni arasakta Hristos'a harçlatınları, Astuz'a zorutun harçlatınları, Mahfun Amenamet Mehdi. Sare, Mek Mesih, Ay İhtinakın Tünlere, Ammen Or Demi Yara. Bu o sarakas ve arasakta, Golatasyon ve Kras Namalin ve Çiğişesine, Yeselo, Kırmetsel Tutsesi, Desnelu Hamar Kının Havadın ve Çiğişesine, Մենք մեր ծնած օրերը մեր դունելու մեջ, մեր եկեղեցիներում մեջ, քրիստոնեական հավատ ստացած է։ Քրիստոնեական հասկերակություն դարձել է։ Սակայն շատ հաճախ մեր առօրյայի մեջ, մեր գործի մեջ, մեր ընտանեկան կյանքի մեջ, երբ մեր եսը ծնունդ կծեցել, երբ սատանան մեր ներսեն դուրս կժայթի, դուրս կելը, հանկարծ կմոռանանք այդ հասկերակությունը։ Եվ կմոռանանք, թե ինչպիսի իշխանավոր ու եղավ, ինչպիսի բարին հետևող ու եղավ։ Այս է պատճառը, որ Բոս Արաքյալ մեզ ամեն բառը հիշեցնեն, ասելով, որ քննեցեք դուք ձեզ միշտ և միշտ, որ նույն հավատքի մեջ կմնաք, այն հասկերակությունը, այն հոգևոր սնունդը, այն ավիշը, որ դեր Հիսուս Քրիստոսեն ստացավ, այդ մեկն է, որ դուք գործեցեք աշխատանքի մեջ։ Այդ մեկն է, որ դարդացավացնեք ձեր գործերով և կյանքով։ Որովհետև վերջի վերջով Պողոս Արաքյալս է ինձի դրված իշխանության և Հիսուս Քրիստոսի կողմէ և գրատառնալ իրավունք ունենալ խստության ձեզի հանդիմանելու, ոչ թե պատճառելու համար, այլ ուղղելու համար։ Այս խոսքը շատ գեղեցիկ խոսքն է ամեն մեկ, որովհետև դեսնեմ, որ այստեղ ընդհանրապես մեծ հասակները, ծնողները, կամ երեխաներ երիտասարդները։ Սա է նշանակել, որ ամեն մեկս բարեկամություն ունի, որպես մեծ հայր, մեծ մայր, որպես ծնող, որպես գործադեր, որպես ուսուցիչ կամ ընկեր։ Մեր շրջապատին որոշ ուսուցում մտա, որոշ ուղղություն մտա։ Սակայն ես ուշ եղեք ես հարակել։ Այն ուղղությունը, այն հասկերակությունը, որ միտար ձեր խրատները դեպ էլան ոչ թե բաճելու համար, ոչ թե նեղացնելու համար, ոչ թե թիմացին դզգին սկացնելու համար, այն հեղի դիրլա, որպես ուղեր այդ սխատը, ճշտեր այդ սխատը, ճիշտ ճանապարհի հրավիրեք ձեր հարազատների շրջանը։ Այս ես ուղեր հարազատներ, այսօրվա մեզի դրված պատկանը, աստվածաշնչական պատկանը, որ Լուկան Մարկոսի ավետարանը, որ ամեն մեկ ստրված իշխանությունը ճիշտ ցեղով գործած է, բարի ցեղով գործած է, այնպես ինչպես Տեր Հիսուս Քրիստոս սորվեց ու ցեղով, ես ինչպես որ ձեռներս սպասավորի մեզ եղավ, դուք ալ ձեր շրջապատին Զարայան կյանքով նվիրվեցեք հոգիներու քնության, ի պարս ամենասուրբ երրորդության, այժմ երկու շեբակ միանսաբերից. Thank you.